բայց գոնե ես շոյված կզգայի, որ ունեմ երկրի ղեկավար, որ ունեմ մեկին, որ ես հարկ եմ տալի, ըստ դրա վճարվում է։ Նա որպես մարդ հասկացավ ինձ եւ ինձ 3-4 ամիս կամ 5 ամիս հարկերից ազատեց։ Գոնե դա կարող էին անել, բայց չարեցին ոչ մի բան։ Ոչ մեկին չեն արել ձեզ։ Ոչ մեկին, ոչ մեկին։ Ասես թող գրագետ լինեին, թող ապահովագրեին։ Ես էլ ձեզ ասում եմ, եթե կգտնեք մի տոնավաճառում, որ ինչ որ մեկը իր գույքը ապահովագրել է, մենք էլ։ Իսկ եթե դա օրենքի կետում պարտադիր էր դու որպես պետություն, դե ուրեմն ինձնից հարկ մի վերցրա։ Եթե դու կարում ես դա անտեսես, թույլ ես տալի առանց ապահովագրելու աշխատեմ, հարկ էլ մի վերցրու։ Չէ՞ որ ես քեզնից նպաստ չեմ ուզում։ Այ հենց այդ ձև չոր էկոնոմիկայի նախարարն ասաց, շատ վիրավորված ենք, կոնկրետ այդ դեպքից հետո ես վիրավորված եմ, որ ես իմ անգրագետ, ինքը ինձ անգրագետ ասաց, ես իմ անգրագետ հալով հարկ եմ տալի, ինքը իր գրագետ հալով հարկ ա վերցնում եւ չի կարում։